Ասեմ, որ դեռևս 23 թվականին ես նկատել եմ, որ դասագրքերը խոտանված են եւ մասնավորապես արդեն իսկ առկա է ադրբեջանական դրոշի գույները կողային մասում եւ բովանդակությունը եւս թվում է թե երբևիցե չի էլ անցել փորձաքննություն, այսինքն բովանդակային մասում առ այսօր 25 թվականին արդեն թողարկված դասագրքերը անհասկանալի են, դիտավորությամբ անհասկանալի են, որպեսզի երեխաները չկարողանան ընդհանրապես ուսուցանվել այդ դասագրքերով։ Եվ պարզա որ այս իրավիճակում պետք է հայտնվի ինչ-որ մեկը, որ պարտադրի կրթության նախարարությանը պատշաճ կատարի իր գործառույթները։ Այս ընթացքում 23 թվականից ի վեր պարզվել են լիքը հանգամանքներ, որ պետական կառավարման համակարգը, պետական վերահսկողական ծառայությունը, մարդու իրավունքի պաշտպանը, ներքին գործերի նախարարությունը, նաև քննչական կոմիտեն, դատախազությունը չի ուզում այս հարցով զբաղվել, իսկ այս հարցը ուղիղ կապ ունի մեր ապագայի հետ, մեր երկրի պետականության հետ, որովհետև մեր երեխաները, որոնք այսօր կրթվում են, մեր երկրի ապագան են, մեր պետականության հիմքերն են մոտ 5 տարի կամ 10 տարի հետո։ Եվ փոխարենը, երբ որ հայտնաբերվեց այս խոտանված դասագրքերը, ԿԳՄՍ նախարարը փոխանակ հանի այս դասագրքերը, մասնավորապես այրվող Հայաստանի պետական դրոշը, որը ինքնին պետական հանցագործություն է, պետական խորհրդանիշների մասով, Ադրբեջանի դրոշը, որը լիովին կողային մասում է տիրում, ամբողջ էջի երկանքով, ես լսեցի ԿԳՄՍ նախարարությունից, որ դեռևս 3-ից 7 տարի պետք է մնա շրջանառության մեջ։ Եվ իմ մոտ արդեն տեսնելով, որ պետական մարմինները չեն ուզում կատարեն իր գործողությունները, նաև ֆինանսական վատման մասով, որովհետև խոտանված դասագրքերը դա նաև տնտեսական հանցագործություն է մեր պետական բյուջեի նկատմամբ։ Ես արդեն դիմեցի, սկզբում դիմել եմ քրեական դատարան, քննչական կոմիտե, հակակոռուպցիոն կոմիտե, դատախազություն, տեսնելով, որ հարցը լուծում չի գտնում նորաստեղծ քրեական օրենսգրքով եւ քրեական դատավարության օրենսգրքով, ես փորձել եմ դիմեմ վարչական դատարան, վարույթը ընդունվել է, երկակի է ընդունվել, այսօր այդ նիստն է դատավոր Զարիկյանը, որը ընդունելուց հետո այս վարույթը դառավ վարչական դատարանի նախագահ, այսինքն կրկնակի եռակի կարևոր է, որ պարոն Զարիկյանը ընդունի այն որոշումը, որը լինի արդարության տեսակետից բարձր եւ պետականամետ լինի եւ պահպանի մեր երեխաների ծնողների իրավունքները, մասնավորապես ուզում եմ անդրադառնամ նախարարի հետևյալ խոսույթին, որ յուրաքանչյուր ոք պետք է պատասխան տա նրա համար ինչ ասում է, այսօր ես հրավիրել եմ տիկին նախարարին ոչ միայն պատասխան տա ինչ որ ասում է, այլև ինչ որ անում է եւ ինչ որ արել է, նաեւ իրեն անգործության մասով։ Խնդրեմ տիկին նախարար, եկեք դատարան, ծանոթագիրը ուղարկվել է իրեն, բայց ինձ թվում է ինքը ներկայացուցիչ է ուղարկել իրավաբան իր ենթակա կառույցի իրավաբանին, որը պաշտպանելու է ոչ թե երեխաների գործառույթային ոլորտային շահերը, այլ տիկին նախարարի շահերը։ Ես կպնդեմ այսօրվա դատական նիստում, որ դատաքննության ժամանակ, որ տիկին նախարարը գա եւ պատասխան տա իր արածի համար եւ ասացի համար, իսկ ասածը հետեւյալն է. ծնողը պետք է չորոշի, թե ինչպիսի դասագրքերով պետք է դասավանդվի դպրոցներով։ Տիկին նախարար, ծնողը պետք է որոշի, ծնողն է որոշողը, մասնավորապես եթե ծնողը ակադեմիկոս է, գիտությունների թեկնածու է եւ դոկտոր է, ծնողը պետք է որոշի, թե ինչպիսի դասագրքերով պետք է դասավանդվի հանրակրթական դպրոցում, իսկ դու այդ որոշող անձը չես, պետական լիազոր մարմին, դու պարտավոր ես ապահովել պատշաճ կրթություն եւ մասնավորապես սահմանադրության 36 կետի համաձայն նախարարը կամ ինչ որ մեկը իրավունք չունի զրկել ծնողին, որպեսզի չորոշի
այս գործոնը, այսինքն դասավանդման process-ը, որ այսօր մենք ստացել ենք մի հատ անորոշ իրավիճակ։ Եթե հարցեր կա, լսում եմ։ Ինչքան ժամանակ է որ դատական նիստը գնում է եւ ինչ փուլում է ընդհանրապես։ Ուրեմն դատա վարչական վարույթը ընդունվել է դեռևս անցյալ տարվա մոտավորապես օգոստոս, սեպտեմբեր, նոյեմբեր ամիսների եւ անցյալ տարվանից գնում է այս դատաքննությունը եւ ինչ է կարեւորը, որ այսօրվա դատական համակարգը մի օրում կարող է կալանավորել տալ անձանց, բայց նման դեպքերում վարչական դատարանը որոշում կայացնելու մեծ կարևորություն ունեցող փաստարկների մասով գործոնների պետականության հետ առնչվող կատարում է մի քիչ մեղմ ասած դե ծանրաբեռնված են, կարելի հասկանալ, ինձ թվում է այսօրվա դատաքննության ընթացքում մենք կունենանք պատշաճ ժամկետ, խելամիտ, ողջամիտ ժամկետ նաև կապված փաստաբանների ներգրավման հետ եւ մենք կունենանք պետականամետ իրավական որոշում։ Քանի որ խոսեցինք Ադրբեջանի դրոշի առկայության մասին մայրենի դասագրքի վրա, եթե չեմ սխալվում, իրենք նշել են, որ պատահականության սկզբունքով են գույները ընտրվել եւ իսկ Մաշտոցի նկարը օրինակ հեռացնելու ժամանակ նշել էին, որ QR կոդ կա, որպեսզի երեխան QR կոդով կարողանա տեսնել նկարը։ Ես սպասում եմ այդ հարցին, ճիշտն ասած ասեմ հետեւյալը, որ Մաշտոցի նկարը, ասենք Մասիս Սարի նկարի բացակայությունը ըստ իս այդքան էլ կարևոր չի, երկրորդական է, համեմատ նրա, որ ես այսօր դատաքննության ժամանակ եւ դատաքննության պարզվելու է, որովհետեւ երկրորդական են դրան այն առումով, այն առաջնությամբ, որ այսօր դատաքննությանը արվելու է։ Երբ որ դասագրքի վրա այրվում է պետական դրոշը եւ հետագայում բողոքների արդյունքում սկոչով փակվում է տիկին նախարարը մոտ 1 կիսամյակ դասավանդելով այդ դասագրքից, ինձ թվում է դրանից ավելի կարևոր բան չկա։ Այդ սիմվոլիկան եթե տիրում է պեչատի վրա, դա մի բան է, իսկ երբ որ տիրում է դասագրքերի վրա, որտեղ դասավանդվում են, ինչով դասավորվում են մեր սերունդները, դա ուրիշ բան է։ Եվ QR կոդի մասով ասեմ, որ 6-րդ դասարանի մայրենիով այսօր QR կոդը մտնում են եւ տեղափոխվում են կողքի Ադրբեջանի Հանրապետություն, քաղաք Բաքու։ Այսինքն սա նշանակում է, որ դասագրքերի պատրաստման, տպման ընթացքում եղել է արհեստական բանականություն, որը միգուցե այդ արհեստական բանականության ծրագիրը դասագրքերի ստեղծման, տպագրման, միգուցե հենց ստեղծվել է հարևան պետությունում, իսկ մեր, այսպես ասած, պետական այրերը կամ պետական պաշտոնյաները, վարչությունները ուղղակի օգտվել են եւ ոչ պատահական, ոչ դիտավորյալ այս ամեն ինչը կատարել են։ Այսինքն ամեն գործոնները հաշվի առնվե, որ հետագայում քրեական գործ չլինի։ Իսկ ես վստահ եմ, որ այսօրվա վարչական դատարանի որոշման արդյունքում եւ դատաքննության արդյունքում շատ զարմանալի է նաեւ, որ մեր լրատվական միջոցները չեն կարևորել այս փաստը, այսօրվա մեր դատաքննությունը, հույսով եմ, որ հետագա դատաքննության այլ նիստերի ընթացքում ես վստահ եմ, ավելի շուտ վստահ չեմ կարող լինել, այսօրվա դատավորը կորոշի դատաքննության հանվող հարցերի ցանկը եւ այսօրվա ընթացքում մենք հնարավորություն չունենք հետագա դատաքննության ժամանակ ես կխնդրեի մեր ծնողների իրազեկությունը, որովհետև ես խոսում եմ ոչ թե 1-2 աշակերտի իրավունքների մասին, այլ մոտավորապես յուրաքանչյուր դասարանում կա 40,000 աշակերտ, իսկ ըստ շրջանառությունից հանվող առարկաների մասով կա 2-րդ դասարանը, 3-րդ դասարանը, 5-րդ դասարանը, 7-րդ դասարանը, այսինքն եթե մենք մտածենք, որ այդ դասագրքերը դեռևս 3-ից 7 տարի դասավանդվելու եմ, խոսքը գնում է մոտավորապես 400,000 աշակերտների, Հայաստանի Հանրապետության ապագա քաղաքացիների, այսօրվա քաղաքացիների մասին, որոնք ունեն մոտ 1 միլիոն ծնողներ, հարգելի ծնողներ, ինչի չեք մտածում վաղվա ձեր երեխաների ապագայի մասին, ինչի չեք մտածում ձեր երեխաների իրավունքների մասին,
Խնդրում եմ, ծնողների մեջ կան նաև իրավապաշտպաններ, կան իրավաբաններ, փաստաբաններ, որոնք պարտավոր էին այսօր գային, կողքս կանգնեին, իրենց երեխաների իրավունքները պաշտպանեին։ Առաջի քայլը մեկնարկը արված է, ձեզ տեսնեմ, հարգելի հայրենակիցներ։ Դուք ինչ առարկություններ ունեք դասագրքերի հետ կապված, ամենամտահոգիչը ձեզ համար ի՞նչն է։ Տեսեք, ինձ համար ամենամտահոգիչը դա ազգային արժեքների բացակայությունն է գրքերում, որոնք պակասում են։ Ավելի շատ տեղ են տալիս արտասահմանյան հեղինակների, ավելի շատ տեղ են տալիս այլ արժեքների։ Այսինքն պրիմիտիվիզմ կա, պարզունակություն, որոնք առկա են դասագրքերում։ Իսկ այդ պարագայում շատ դպրոցականներ իրենք հաճույքով չեն սովորելու այդ դասագրքերով։ Իսկ QR-ների մասով ինչ կասեք, դուք ինչ վերաբերմունք ունեք օրինակ QR կոդերի տեղադրմանը դասագրքերում։ Ես դեմ չեմ ընդհանրապես QR կոդերը որ կան, որովհետև դա կարծում եմ կապված է զարգացման հետ եւ այլ պատճառներով, բայց QR կոդով մեծտոպ մաշտոցին գտնել բան, դա համարում եմ անթույլատրելի։ Դա համարում եմ սխալ, որովհետև ամեն դեպքում մեծտոպ մաշտոցը տարերի ստեղծողն է եւ ես էլ այսօր դուք էլ խոսում ենք այդ տարերով ենք խոսում։ Մի բան էլ, քանի որ QR կոդերը նշեցիք, որ նշանակություն չունեն, բայց աղմուկ էր բարձրացել, քանի որ ինչպես կարող է առաջի դասարանի երեխան ունենալ օրինակ սմարթֆոն, որ օգտվի QR կոդերից։ Այդ մասով ինչ կասեք, այսինքն ստացվում է բոլոր երեխաները պետք է ունենան սմարթֆոն, որ կարողանան բացել QR կոդերը։ Դե գիտեք, դա էլ եմ ասում, զարգացման հետ կապ ունի, բայց զարգացումը այդ մարդիկ ոնց են ընկալում, էլի։ Եթե պիտի սմարթֆոն հատուկ ունենաս նրա համար, որ QR կոդով ինչ-որ բաներ բացես, դա եւս իմ կողմից սխալ է։ Իմ կողմից սխալ մոտեցում է, որովհետև ամեն դեպքում, եթե կան դասագրքեր, որ մենք կարող ենք այդ դասագրքերով սովորել կամ դպրոցականներ ավելի շուտ սովորեն, ինչի համար QR կոդերը հատուկ նախապայման լինեն, որ դրա միջոցով աշակերտներն ինչ-որ բան սովորեն։ Ավելացնելու որևէ բան ունեք։ Կավելացնեմ հետևյալը, ինչպես քիչ առաջ նշեց Սեմյոն Բաբայանը, ով մշտապես պայքարում է իր մյուսների երեխաների լավ կրթություն ստանալու հետ կապված լավ գիտելիք ստանալու մասով, որ տեսեք, խոսում ենք թեմաների շուրջ, ասում ենք օրինակի համար դատի օրը, երբ է լինելու դատավարությունը եւ իրենց երեխաների համար է այս ամենը արվում, բայց մարդիկ անտարբերության մեջ են, անտարբերության ճահիճում են։ Այսօր ինչու չկան մարդիկ, որ կանգնեն Սեմյոնի կողքին։ Դժվար բան չէ ընդհանրապես ֆիզիկապես ներկա լինել մի պատճառով, որ սա միայն Սեմյոնի համար չի արվում եւ իր երեխայի, սա արվում է ընդհանուր վերցված, որովհետեւ ինչ կրթություն ստանան իրենց երեխաները, այդպես էլ վաղը դառնալու են մասնագետներ իրենց ոլորտում։ Այսինքն եթե ստանան ոչ նորմալ կրթություն, ոչ նորմալ մասնագետներ են դառնալու։